Հոգով հավատաց մեր լուրին Եվ տիրոչ բասուկը ում հայտնվեց Որովհետև Մեսսիան եկավ աշխարհ Իբրև Աստծո անարատ գար Չաչարվեց մեզ համար Ոչ կերպարանք ուներ Ոչ վայելչություն Եվ մի տեսք չկար որ նրան ախորժեին Բայց հիրավին ա մեր ցավերը վերցրեց Մեր վշտերը բեռնեց իր վրա Նա մեր մեղքերի համար վիրավորվեց Եվ մեր անօրինությունների համար հարվածվեց Քրիստոս խաչվեց եւ գերեզման դրվեց Բայց անգամ մահը չկարողացավ պահել նրան Երրորդ օրը նա հարություն առավ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի Սուրբ է անունը մեր արքա եւ Տեր Մենք մեծարում ենք Եվ պատվում ենք քեզ Սուրբ ես, սուրբ ես, սուրբ ես Երկր պակում ենք քեզ Հիսուս, Հիսուս Նա ով հոր մոտ է Thank you.
Ահա ես դեր, ում դու ես ստեղծել։ Եվ ահա նայում եմ շուրջս։ Ինչ մեծ ու զարմանալի են քո գործերը, օվարարիչ։ Ինչ հրաշալի է ստեղծել երկինքն ու երկիրը։ Ինչ անսահման ու մեծ են քո խորհուրդները։ Ապիտ մեջ ես առնում մոլորակներն ու աստղերը։ Քո առջև մի կաթիլ ջրից էլ փոքր են ծովերն ու օվկիանոսները։ Եվ այդ ամենի մեջ դու ինձ իմ անունով ես կանչում։ Եվ ինչպես կարող եմ հասկանալ քեզ դեր, ինչպես աղոթեմ։ Երկնային անունը քո սուրբ լինի, քո արքայությունը գա, կամքը քո թող լինի, ինչպես երկնքում այնպես է մեր երկրի վրա, երկնքում այնպես է մեր երկրի վրա, հայր մեր երկնային անունը քո սուրբ լինի, քո արքայությունը գա, կամքը քո երկնքում այնպես է մեր երկրի վրա, ամենօրյա հացը դու մեզ այսօր, և մեզների ինչպես մենք ենք ներում, մի տա մեզ փորձության, այլ ազատի մեզ ճանի, կյանքեր, պատմություններ, ամեն մեկինը տարբեր, և ինչերի միջով են անցնում ու ինչեր կարող էր լինել երեք կամ մեկ րոպե առաջ,
կամ հիմա, վաղը, մեկ այլ օր, բայց Տեր, դու հոգ ես տանում, պաշտպանում ես, բժշկում ես, զորացնում ես, մութ ճանապարհները լուսավորում ես, ձեռք ես մեկնում օգնելու նրանց, ովքեր կհավատան, Տեր, դու ամենուր ես, Տեր, դու բարի ես.
ոտքի, բարձրացնենք մեր ձեռքերը, երկրպագենք մեր Տիրոջը, մեր բարի Աստծուն, զորացնող եւ մխիթարող Աստծուն. Խաչեր, խաչերն ամենուր են, խաչը տարածված մահապատժի ձև էր, որի վրա մահապատժի էին ենթարկում սարսափելի հանցանքներ գործած հանցագործին, բայց այսօր մարդիկ նայելով խաչին հույս են տեսնում, որովհետև մեկ օր այդ խաչերից մեկին կամեցին նրան, ով ոչ մի հանցանք չէր գործել, կատարյալին, Աստծո որդուն, երկնային արքային, նրա ձեռքերը կամեցին խաչապայտին, այն ձեռքերը, որոնք արարել էին երկինքն ու երկիրը, և նրա արյունը թափվեց մարդկանց հանցանքների փոխարեն։ Նա ինքնական վերցրեց մեր ամոթն իր վրա, վիրավորվեց, որ մենք բժշկվենք, մահացավ, որ մենք ապրենք, և Հիսուսի արյունոտ խաչը ասես, կյանքի ծառ դարձավ ամեն մարդու համար։ На далеком холме старый крест виден мне, знак позора, страданий и мук. О кресте мы поем, потому что на нем был распят лучший грешников друг. Старый крест позабыт, мир в погибель спешит, крест Христов, наша сила и честь. Вечный с неба сходил, на земле в теле жил, чтобы крест на Голгофу судил суету, дал покой для усталых сердец. Я душою прильну ко кресту, через него обрету я венец. Старый крест судил суету, дал покой для усталых сердец. Я душою прильну ко кресту, через него обрету я венец.
лес обогрён, но не страшен мне он. В нём открылась нам Божья любовь. Кровь Иисуса Христа полилась со креста, чтоб меня искупить от грехов. Старый крест возвещать и к Христу призывать, вот на что я себя отдаю. Дом, Бог меня примет в славу свою. Старый крест осудил суету, дал покой для усталых сердец. Я душою прильну ко Христу, через него обрету я венец. Старый крест осудил суету, дал покой для усталых сердец. Я душою прильну ко Христу, через него обрету я венец. Аллилуйя. Շրջվե քո ճանապարհից, իրեքին ինձ տեր, խնդրում եմ օգնիր, քո գիրը դառնա, լիներ քեզ հետը մի. Մեղ երի, մաքրում է իմ ամ
sakal em te ko adyan hama Te habatas,
մեր ցավերը վերցրեց, մեր վշտերը բեռնեց իր վրա, բայց մենք նրան պատժված էինք համարում, Աստծուց զարգված և նկուն եղած, բայց նա մեր մեղքերի համար վիրավորվեց, և մեր անօրինությունների համար հարվածվեց, մեր խաղաղության պատիժը նրա վրա եղավ, և նրա վերքերով մենք բժշկվեցինք. Oh, God.
Ով հաղթել է մահը ու բացել մեր փրկության ճանապարհը։ Եվ այսօր ես հաստատ գիտեմ ում եմ հավատում։ Ես հաստատ գիտեմ, թե ուր եմ գնում։ Եվ որոշել եմ քո ուղով քայլել, իմ ամբողջ կյանքով քեզ փառաբանել։ Yeah.
Ախիկե